Մայրս ապրել է Որոշ Մարտի հրապարակում, Գերբո Փռի դիմաց, Բուդապեշտի ամենագեղեցիկ շենքերից մեկի 3-րդ հարկում։ Եթե ասես Գերբո Փռ 50 տարի անց ասում ենա, ամբողջ Հունգարիան կիմանա, թե ինչի նկատի ունես։ 1997-ի մարտյան մի քամոտ օր զննում ենք այդ շենքն ու պատուհանները, որ ապաստան են տվել նրա մանկությանը։ Սա ծնողների սենյակն էր, սա ձմեռային հյուրասենյակը։ Մենք մի ամբողջ հարկաբաժին ունեինք։ Անդրեի ու իմ սենյակները ետևում էին։ Հայրիկը հունգարական պրուվոն էր։ Այս փողոցով դպրոց էի գնում, Եվան նույն հատվածի մի փոքր հետևում էր ապրում։ Այստեղ հրեական ազնվականությունն էր ապրում, իսկական ազնվականությունը Բուդայում էր ապրում, ասում է նա։ Ավելի ուշ ճեմում ենք Վարոշլի գետով, որն այսօր նա անվանում է Բուլոնյան անտառ։ Մենք ձմռանը սովորություն ունեինք գնալ այստեղ, սահելու, ասում է նա։ Ես ամենագեղեցիկն էի ու բոլոր տղաները սիրահարված էին ինձ։ Անդրեն միշտ կողքս էր։ Մի անգամ կինոդահլիճում տղաներից մեկը ձեռքս բռնեց։ Անդրեն անմիջապես հեռացրեց նրա ձեռքը, առանց մեկ բառ ասելու։ Կորզոյի վրա, որ անցնում է Դանուբի երկայնքով, նա ասում է. «Բոլորը շատ նրբագեղ էին, պատկերացրու գարունը, ծառերը, արևը Դանուբի վրա. Տեսնում ես, ինչ գեղեցիկ է Դանուբը»։ Երեկոներն ու կիրակիները զբոսնում էինք, կանայք հագնում էին իրենց ամենագեղեցիկ հագուստները։ Եվ նա շարունակում է այսպես. «Այն երկու օրերը, որ անց ենք կացնում Բուդապեշտում, լիքը ոչ իրական բաներ, այն ոչ իրական կյանքից, որ իրենն էր»։ Նա այս բոլորը պատմում է, մինչ մենք անցնում ենք շենքերի քայքայվող ճակատների, անհրապույր պատուհանների, քանդվող պատերի մոտով։ Անցնում ենք մարդկանց միջով, որ կրում են մեծ, կոպիտ ձևածքով վերարկուներ, գլխարկով կիսավերարկուներ ու երկար անձրևանոցներ, կես պրակտիկ, կես ամերիկյան։ Իր փառահեղ անցյալի այս ամենը նա պատմում է առանձնահատուկ ափսոսանքի։ Կյանքը երես է տվել նրան, նա հայրենիքներ է փոխել, մխիթարվել անկայունությամբ, նա չգիտի նույնիսկ, թե որտեղ կարելի է գտնել Նյու Յորքում դիակիզված իր ծնողների մասունքներով աճյունասափորները։ Նա լուր հիանում է տախտկալի հյուրանոցի տախտկալի սենյակով, որ թատրոնն իր աղքատության մեջ հատկացրել է մեզ։ Նա երջանիկ է, որ ուտում է հավի միս, փոքր հացիկներով ու թեյֆել թուրու։ Ինչ-որ մեկն ասում է, որ նա շատ լավ է խոսում հունգարերեն և չի կորցրել իր առոգանությունը, ու նա երեխայի պես հրճվում է։ Նա չի տարապում ժամանակի փոխակերպումներից և նա հայրենիքներ է փոխել։ Տեսնում եմ նրան իր կարմիր շալով ու երերուն կրունկներով, վարի հին շենքերի երկայնքով ուրախ քայլելիս։ Ես, որ նրա փոխարեն ամբողջ աշխարի թախիցն եմ զգում, այնքան կուզենայի հասկանալ, թե որտեղ է նրա հոգու հայրենիքը։